Նախարար, հարցեր, Քրիստինե Վարդանյան։ Բնականաբար ձեր գործունեության վերաբերյալ բազմաթիվ դիտարկումներ կան, բայց կարծում եմ պայմանավորված երեկվա հայտարարություններով ես կսահմանափակվեմ միայն երեք հայ համաձայնագրի վերաբերյալ հարցերով։ Հարցեր ասվածը ո՞րն է։ Նախ ընդդիմությունը ընդդիմանում է ու շարունակելու է ընդդիմանալ Ադրբեջանի բոլոր պահանջները կատարելու ձեր մարմաջին։ Համաձայն Հայաստանում դուք բերել եք այդ եվրոպական դիտորդներին։ Բնականաբար դեմ ենք, որ Ադրբեջանը, եթե ասում է, որ իրանց պիտի սահմանից հանեք, դուք առանց դա քննարկելու անգամ հանում եք։ Էդ է ընդդիմության խնդիրը։ Թե չէ մենք ինչին ենք դեմ, ինչին ենք կողմ, ինչի համար, դա ասել ենք։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի հստակ ու պարզ լինի։ Դուք ստացել եք մի հատ համաձայնագիր, որը արտացոլում է բանակցային գործընթացում Ադրբեջանի կողմից հնչեցված բոլոր պահանջները, բոլոր։ Ու հայտարարում եք, որ փոխզիջումային փաստաթուղթ է, որը ընդունելի է Հայաստանի համար։ Մի հատ էս մեր հանրությանը կբացատրեք, Ադրբեջանի փոխզիջումը ո՞րն է եղել։ Էդ ինչ պահանջ է Ադրբեջանը հնչեցրել, որից հետ է կանգնել, զիջել է ինչ-որ բան։ Ո՞րն է եղել Ադրբեջանի փոխզիջումը այս բանակցային գործընթացում։ Ես հիշեցնեմ, որ դուք սկսել եք բանակցել այն կետից, երբ որ Ադրբեջանի պահանջները վերաբերում էին բացառապես Արցախին, հիմա հասել եք այնտեղ, որ Ադրբեջանը հրապարակային նախապայման է դնում սահմանադրություն փոխելու, պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Իսկ երաշխավորել եք Ադրբեջանին, ստիպել եք ընդունել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը նենց, այն նենց է ընդունել, որ եկել է 200 քառակուսի կիլոմետր զորքով զավթել է։ Այդ նենց ճանաչել ու ընդունել է Ադրբեջանը ձեր բանակցությունների արդյունքում։ Եվ երկրորդը, ես շուրջ մեկ ամիս առաջ հարցրել եմ ազգային ժողովի լիագումար նիստերի հարց ու պատասխանի ընթացքում, արդյոք այդ պայմանավորված կետերում կա կետ, որով դուք Ադրբեջանի հետ այսպես կոչված ռևանշիզմի դեմ պայմանավորվել եք պայքարել։ Երեկ փաստացի Նիկոլ Փաշինյանը հաստատեց, որ կողմերը պայմանավորվել են այսպես կոչված խաղաղության օրակարգի դեմ գործողություններ չիրականացնել։ Ես ուզում եմ հասկանալ, ձեր համար, Ադրբեջանի համար խաղաղության օրակարգի դեմ գործողություն է, օրինակ, ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձի այն հատվածը, որտեղ ասում է, որ արցախցիները իրավունք ունեն վերադառնալ իրենց հայրենիք։ Ձեր համար ամենայն հայոց կաթողիկոսը ռևանշիստ է, պայքարելու եք իրա դեմ։ Ի՞նչ է, այդ որ պայմանավորվել եք դա, այդ ինչ գործողությունների մասին եք խոսում, այդ որ հայտարարություններն են, որոնք խաղաղության օրակարգի դեմ են ու դրանց դեմ պիտի պայքարեք։ Այս ժողովրդին ասեք իմանան։ Իսկ ձեր ձեռք բերած համաձայնագրի նշանակության մասին կամ այդ ձեռք բերումը որպես գիտեք, այդ այսինքն նշանակության չէ, բանի մասին խոսում է այն, որ ընդամենը այն հայտարարությունից հետո, մի ժամ հետո այն հայտարարությունից, որ դուք բոլոր ամեն ինչ համաձայնացրել եք, Ադրբեջանը եւս երկու նախապայմանի մասին է խոսում։ Այ էս է ձեր վարկը, այն ձեր կառուցողական ու կիրթ գործընկերոջ հետ, ում հետ բանակցում եք։ Ես ուղղակի ներողություն, պարոն Միրզոյան, զգուշացնեմ, որ հարց ու պատասխանից բացի կա նաև ելույթների փուլ եւ այդ դիրքորոշումները հնարավոր է այդ փուլում անցկացնել։ Ես ճիշտ ասած այդքան լսեցի, մի հատ հարց լսեցի, արդյոք մենք կաթողիկոսին ռևանշիստ ենք համարում, ձեր հարցի պատասխանն է ոչ։ Բայց ուրիշ բաներ էլ ասվեց, պետք է անպայման անդրադառնամ։ Գիտեք, տիկին Վարդանյան, դուք ասում եք, դուք միայն ընդունում եք Ադրբեջանի բոլոր պահանջները, էսա ձեր համաձայնագիրը։ Դրանից անմիջապես հետո մի բան խնդրեմ, էլի, որ հիմա որ ավարտվի, գնացեք մի հատ ձեր ասածը լսեք վիդեո։ Դուք ասում եք, բոլոր պահանջները ընդունում եք, էտա ձեր համաձայնագիրը միայն Ադրբեջանի պահանջներով։ Անմիջապես երկու նախադասություն հետո դուք ասում եք պահանջներ, Որոնք դեռ չեք ընդունել։ որոնք շատ լավ վստահ եք, որ այդ պայմանագրում չկա։ Իսկ այդ պայմանագրի տեքստը համաձայնեցված է։ Հետևաբար, համաձայնեցված եւ բանը պայմանագրի, ուրեմն բանակցությունները ավարտված է։ Հիմա, հիմա, Ինչ է զիջել Ադրբեջանը, այդ էր հարցը։ Առաջին հարցը այդ էր։ Հիմա այն համաձայնագիրը, ախ, եք ձեռովանում, պատասխանում եմ, հարցը լսեցի։ Երկու տարի է անցնում Ադրբեջանը ինչ է Լավ չեք հասկանում ուրեմն մեր պատասխանները։ Հասկանալուց մի խոսել։ Լավ, Այդ վիճակում չեք։ մեր պատասխանները Տիկին ընդհանրապես չեն, Վարդանյան։ ընդհանրապես ես ինձ իրավունք չեմ վերապահի այդպես բան ասեմ։ Այս հարցի մեր պատասխանները։ Նայեք, ասում եմ, մեր համաձայնագրի համաձայնեցված տեքստում հստակ գրած է, որ երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ դրա հիմքում ընկած է 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը, որը շատ հստակ սահմաններ է գծում այդ տարածքային ամբողջականությունների համար։ Դուք կարծում եք, որ սա մեր զիջումն է, Ադրբեջանի զիջումն է, թող այդ երկրները ինձնից չնեղանան, Մալայզիայի զիջումն է, Պանամայի զիջումն է, դուք գնահատեք ոնց ուզում եք։ Ես համարում եմ սա էական ձեռքբերում։ Ընդհանրապես մի հատ էլ եմ ուզում ասեմ, փաստաթուղթը առաջիկայում, երբ որ ոնց որ բարով խերով կստորագրվի, կգա ազգային ժողով, կվավերացվի, կհրապարակվի կամ չգիտեմ ընթացակարգերը ոնց են, մինչև այդ պիտի հրապարակվի, թե ոնց, մի քիչ իրավական է հարցը։ Կկարդաք, կտեսնեք, ժողովուրդն էլ կտեսնի։ Չկա որևէ միակողմանի կարգավորում, չկա որևէ կարգավորում, որը մեզ ձեռնտու չի, ձեռնտու է միայն Ադրբեջանին, եւ չկա որևէ կարգավորում, որը մեզ տանում է ոչ թե խաղաղության հարաբերությունների կարգավորման, այլ Հայաստանի Հանրապետության նվաստացումն է արձանագրում։ Մնացածը, լավ, ուրիշ բան ասեմ, տիկին Վարդյան, դուք ոնց որ մակերեսի մասին եք ասում, ես առաջարկում եմ առանց սեթևեթելու խոսել բուն խորը էության մասին հարցի։ Հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, խաղաղությունը Հայաստանի Հանրապետության գոյության միակ ձևն է։ Ադրբեջանի հետ խաղաղությունը եւ հարաբերությունների կարգավորումը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Մնացածը, կան հարցեր, որոնք կարգավորված են։ Անշուշտ կան հարցեր, որոնք դեռ պետք է կարգավորվեն։ Անշուշտ կան հարցեր, որոնք իրենք այլ կերպ են նայում, մենք այլ կերպ ենք նայում։ Կան պահանջներ, որոնք իրենք ունեն, որ մենք չենք կիսում։ Կան պահանջներ, ակնկալիքներ, որ մենք ունենք, իրենք չեն կիսում։ Կան հարցեր, որ գուցե մինչև վերջ էլ աշխատենք միասին եւ կարգավորված չմնա, օրինակ, չգիտեմ, անհայտ կորածների ճակատագրերի պարզաբանում եւ այլն։ Թնջուկը եւ բարդությունների, ուրեմն, խումբը իսկապես մեծ է, բայց խաղաղությունը ընդհանրապես հեշտ գործընթաց չի։ Եթե այդպիսի լիակատար փոխըմբռնում լիներ, արդեն բոլոր հարցերը լուծված կլինեին։ Իհարկե կան խնդիրներ։ Մի մասը ձեր ասածը, մի մասը ձեր ասածի խնդիր չեն, այսինքն ինտերպրետացիայի հարց է, մի մասը կարողական դուք չգիտեք, բայց այդպես ներկայացնել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որ Ադրբեջանը պահանջում է, Հայաստանի իշխանություններն էլ կատարում են այդ պահանջները, ես կարծում եմ, գուցե ձեզ որևէ ուժի, անձնապես ձեզ կամ ուժի, կամ չգիտեմ, երկրի կարճաժամկետ քաղաքական դիվիդենդ ա բերում, բայց ես խորապես համոզված եմ, որ դա վատ ծառայություն է Հայաստանի Հանրապետության ժողովրդին, շատ վատ ծառայություն է։ Հայաստանի Հանրապետությանը պետք է խաղաղություն։ Մի բան էլ ասեմ, կհամարձակվեմ ենթադրել, որ այստեղ նստած մեր ընդդիմադիր գործընկերներից շատերը ինձնից լավ գիտեն դա։ Ես առաջարկում եմ չմտնել այդ թակարդը, մարդկանց հիմար բաներով չխաբել։ Ասեմ, ասեմ, ասեմ։ Շարունակել քննադատել իրար, չհամաձայնվել իրար հետ։ Հիմարություն ես համարում եմ, ասեմ, ասեմ, պարոն Դանիելյան, խաբկանքը, պատրանքը, որը կարող է տրվել ժողովրդին, այն մասին, պատրանք այն մասին, որ օրինակ խաղաղությունը ունի այլընտրանք՝ ի դեմս պատերազմի, ի դեմս հոխորտանքների, ի դեմս ռազմական գործ, ահա, այ հիմա սրա մասին է խոսքը։ Ես քիչ առաջ ասում էի, որ երբեմն մենք ասում ենք բաներ, պարոն Դանիելյան, նայեք, ես Պարոն Դանիելյան, մի բան ասեմ, հնարավորություն կունենաք, օրինակ, էլի նախորդ խոսալու։ ասածս շատ ավելի վատն էր, երբ որ ասում եմ վատ ծառայություն ենք մատուցում։ Դե դուք թշնամ։ Հարգելի գործընկերներ։ Բան անում եք։ Դե լավ, ես Պարոն Դանիելյան, պարոն Եղոյան, որևէ միտում չունեմ, որ վիրավորելու որևէ միտում չունեմ, փորձեմ այլ ձև ձևակերպեմ, փորձեմ այլ ձև։ Դե ասում եք, նես չի որ չեք ասում։ Պարզ է որ ասում եք։ Շատ լավ ասացիք, հերթը կգա մի պահ։ Հիմի նայեք ինչ արեցիք։ Ես ինչ եմ ասում, պարոն Դանիելյան, ասում եմ, եկեք կարճաժամկետ քաղաքական դիվիդենտների պատճառով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությունը ավելի խորը փոսի մեջ չգցենք, դուք բռնում եք մի հատ բառի մասով բան եք սարքում։ Ձեզ թվում է, թե դուք մտահոգ եք, Ես պատասխանեցի, ինչքանով Արձագանք։ իմ պատասխանը։ Արձագանք, 1 րոպե արձագանքի համար։ Այստեղ Հայաստանի Հանրապետությանը վատ ծառայություն մատուցող անձինք Ադրբեջանի պահանջները կատարողներն են։ Մենակ։ Ավելի վատ ծառայություն Հայաստանի Հանրապետությանը չէր կարելի որևէ ձև մատուցել։ Իմ կարճաժամկետ էլ, երկարաժամկետ էլ դիվիդենդ այն կլիներ, որ մենք ունենայինք իշխանություն, որ Ադրբեջանի պահանջները բանակցային սեղանին կարողանար որևէ ձև զսպել, հակակշռել։ Դուք տարրական հարցի արդեն 2 տարի է չեք կարողանում պատասխանել։ Ես ուզում եմ այս հարցը իրոք էմոցիաներից դուրս քննարկել։ Տարրական հարց է ձեզ հնչում, ինչի մասին ասես խոսում եք բացի դրանից։ Ադրբեջանը վերջը ի՞նչ է զիջում, որ մի պահանջն է, որ մի պահանջն է կարողացել դիմագրավել, որ սկսել եք բանակցել, այդ պահանջը եղել է, բանակցությունների ընթացքում դա դուրս է եկել։ Ադրբեջանի պահանջները մենակ ավելացել են։ Եվ էլ երկրորդն էր պարզ հարցը, գնահատականներին կանադառնանք ելույթում։ Որոնք են խաղաղության օրակարգի դեմ այսպես կոչված գործողությունները, որոնք պայմանավորվել եք Ադրբեջանի հետ, որ պիտի նենց անեք, որ երկրներում չլինի։ Տարրական հարցեր են, շատ տարրական հարցեր են։ Ընդունում եք, որ դա պայմանավորվել եք։ Ես ժողովրդին ասեք, ի՞նչն է համարվելու սրանից հետո, երբ որ այդ փաստաթուղթը ստորագրվի ու վավերացվի, խաղաղության օրակարգի դեմ գործողություններ։ Ավարտեք, մի արձագանք։ Տիկին Վարդան, մի հատ էլ սենց փորձ անեմ, սենց ձևակերպեմ։ Կարծում եմ, որ վստահ եմ չեք համաձայնի, բայց կարծում եմ, որ այս կարգի հարցերից խոսելիս, այս կարգի, գիտեք, ճակատագրական, ընդ որում ոչ մի մարդու համար, ոչ երկու, այսինքն նույնիսկ 3 միլիոն մարդուն նշել է այստեղ, պետությունների մասին ճակատագրական հարցերից խոսելիս, երևի թե տեղին չի չափել պահանջների քանակով։ Էս դու ես անում, էս, ես, էս, էս։ Դա էլ տեղ ունի, չեմ բացառում, բայց մեծ հաշվով ես առաջարկում եմ ուրիշ բանի վրա կենտրոնանալ։ Նայեք, խաղաղության հաստատմամբ, հենց այս տեքստով, խաղաղության հաստատմամբ Հայաստանը դուրս է գալու մի մեծ եւ խորը ճահճից, որից դուրս չգալու պարագայում ընկղմվելու ենք եւ թաղվենք։ Ասում եմ, այս համաձայնագրով, հարակից գործընթացներով, որոնք կարող են լինել, օրինակ սահմանազատումը, Հայաստանի Հանրապետությունը դուրս է գալու երկարամյա ընդ որում ճահճից եւ անխուսափելիորեն դեպի ամբողջական ընկղմում, ամբողջական թաղվել տանող ճահճից։ Այդտեղ ասել մենք 5 հատ ենք զիջել, դուք 4 հատ, երևի Հիմա ես ինչ եմ ասում, ընդհանրապես այդ մոտեցումը չեմ կիսում։ Համեցեք, պարոն Քոչարյան։